Ես ունեմ երկու դպրոցական երեխա եւ պատրաստ եմ իրենց ուղարկել դպրոց, որտեղ չեմ համարում հանրային առողջապահական վտանգը բարձր, որ անհրաժեշտություն լինի դպրոցական երեխաների տեղաշարժը սահմանափակել, հատկապես հաշվի առնելով, որ դպրոցական երեխաները պրակտիկորեն որևէ խնդիր չունեն այս վիրուսի հետ, այսինքն նույնիսկ շատ հազվադեպ դեպքեր են նկարագրվել, շատ ծանր հիվանդությունը, որ իրանց վրա վիրուսը կարող է ծանր ազդի, բայց որոշումները կայացվելու են, ասում եմ, իմ ասած շրջանակներում։ Մենք դեռ առիթ չենք ունեցել խոսելու թե կառավարությունում, թե կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի հետ այս թեմայով։ Կարծում եմ, օրվա ընթացքում կհասցնենք և կտեղեկացնենք որոշման մասին։